Ծաղկաձորի նոր հրաշքը այսուհետ այսպես են ավանելու Ծաղկաձորյան ճոպանուղին, որը 2005 թվականից արդեն կձգվի Թեղենիս լեռան ամբողջ երկայնքով։ Ընդամենը 7 ամսում սրտացավության, հոգացության եւ ամենօրյա ուշադրության արդյունքում հնարավոր դարձավ անհնարին իրականություն դարձնել։ Ծաղկաձորում այսօր աղուհացով դիմավորեցին հանրապետության նախագահին, ում ձեռքն այս ընթացքում եղել է ճոպանուղու զարկերակի վրա։ Քիչերն էին հավատում, որ մեկ սեզոնում հնարավոր է երկու ճոպանուղի կառուցել, եւ այդ հերահավատներին փորձում ենք համոզել, որ ավելի համարձակ կարող ենք լինել մեր մտահաղացումներում, մեր աշխատանքի ոճում, բայց պետք է նաեւ նշեմ, որ աշխատանքները չեն ավարտվել, հաջորդ տարի երրորդ հատվածը պետք է կառուցենք ճոպանուղու, եւ միայն դրանից հետո մենք կարձանագրենք, որ ամբողջությամբ այս համալիրը պատրաստ է շահագործման համար։ Ներկաներն այսօր փաստում են, որ ճոպանուղին դարձել է ոչ միայն սիրելի, այլ համաժողովրդական կառույցի, իսկ շինարարությունն իրականացրած ճոպանուղիների արտադրության մեջ մասնագիտացած եւ աշխարհում առաջատար համարվող շվեցարական Lightner ընկերության տնօրենն անկեղծանում է. «Մենք չենք պատկերացնում, որ Հայաստանում շատ կարճ ժամանակում հնարավոր է ճոպանուղին ոտքի կանգնեցնել»։ Lightner ֆիրմայի հետ զրուցելիս պարզվեց, որ այս կարգի շինարարության կեսը, այսինքն մի գիծը, ընդամենը Ղազախստանում անցյալ տարի կառուցել են մի տարի 6 ամսում, իսկ մենք կառուցել ենք երկու գիծ ընդամենը 7 ամսում։ Ճոպանուղու վերանորոգումն արժեցել է մոտ 3 միլիոն եվրո։ Հունիսի վերջից սկսած աշխատանքներն արդեն ավարտված են։ Ճոպանուղու երկու հատվածները 2500 մետր հեռավորությամբ 21 հենարանով ու 4 կանգառով շահագործման են հանձնված։ Այդու ճոպանուղին մեկ անգամ եւս քայլ է զմերային սպորտաձևերի զարգացման համար։ Եվ մենք կարող ենք հաստատ համոզված լինել, որ արդեն Հայաստանը կարող է կլոր տարի ቱրիզմի համար որպես սպասարկող երկիր լինել։ Անվտանգության աշխատակիցներն ասում են, որ նախորդի համեմատությամբ այս ճոպանուղին առավել ապահով է, եթե նախկինում 14, այսօր արդեն երկրորդ կանգառ հասնելու համար 7 րոպե անհրաժեշտ։ Անվտանգությունը ամբողջովին ուրեմն ապահովված է, եւ ստեղ եւ վերևը, ուրեմն ամեն ստանցիայում 4-5 հոգի անվտանգության աշխատողներ կան, ժողովրդին օգնում են եւ նստել եւ իջնել։ Ճոպանուղին այսօր աշխատում է անվճար, տոմսավաճառն էլ ասում է, որ թեև հնի համեմատությամբ տոմսի արժեքը փոքրինչ բարձրացել է, բայց հաճախելիության վրա դա հաստատ չի ազդելու։ Առաջի կայանում տոմսի արժեքը 1000 դրամ է, երկրորդում 500, երրորդում 300։ Ճոպանուղուց առաջինն օգտվեց երկրի նախագահը, արդեն երկրորդ կանգառում Ռոբերտ Քոչարյանը շահագրգիռ կողմերի հետ խոսել է 2005-ին կառուցվելիք ճոպանուղու երրորդ հատվածի նախագծային աշխատանքների մասին, երբ դա պատրաստ լինի ու հարակի ենթակառուցվածքները եւս Ծաղկաձորի մարզաբազան զբոսաշրջության միջազգային կենտրոն կդառնա։ Նոր ճոպանուղին իր մակարդակով շատ ավելի բարձր է, քան այն ենթակառուցվածքները, որոնք Ծաղկաձորում գոյություն ունեն։ Եվ եթե մենք չխրախուսենք մեր գործարարներին, ներդրողներին, որ Ծաղկաձորում կառուցվեն նոր հյուրանոցներ, ռեստորաններ, դիսկոթեկաներ, կինոթատրոններ եւ այն ամենը, ինչ նման կարգի կառույցի հետ միասին Ծաղկաձորը կդարձնի իսկապես տուրիստական վայր եւ հայտնի ձմերային հանգստի համար հանգստավայր, մենք մեր նպատակին չենք հասնել։ Ուրեմն հաջորդ տարի մենք շատ ավելի մեծ նվաճումներ ենք ունենալու եւ ճոպանուղու երրորդ հատվածի առումով, եւ Ծաղկաձորի եւ մոտակա գյուղերի բարեկարգման, բարելավման առումով։ Համոզված եղեք, որ туризмի զարգացման համար, հատկապես ձմերային այս հատվածի առումով, սա մեծ նշանակություն է ունենալու հանրապետության համար։ Դժվար պայմաններում այսպիսի կառույց, այսպիսի կարճ ժամանակահատվածում կառուցելու համար տրամադրությունս փայլուն է, թե մի քանի տարի անընդհատ ասում են, որ սա պետք է կառուցենք եւ կառուցեցինք, եւ այդպես է լինելու միշտ։ Ռոբերտ Քոչարյանն ափսոսանք հայտնեց ընդամենը մեկ հարցում։ Ձուն չկա, որ նաև այսօր մեր դավոկորտները օգտվեին նաև ձնից, բայց հունվար, փետրվար ամիսները կարծում եմ միջամարտ ամիս կօգտվենք։
բայց պարզվեց, որ լեռնադահուկային սպորտով զբաղվողներին ձյան պակասն այնքան էլ չի տխրեցրել։ Դեկտեմբերի 25-ից ճոպանուղին կբացի իր դռները այն բոլոր մարդկանց համար, ովքեր ուզում են շփվել Ծաղկաձորյան հրաշքի հետ և հիանալ ձմեռային քաղաքով։ Էներգետիկայի նախարարն էլ խոստացավ, որ ոչ միայն ճոպանուղու հետ կապված, այլ բոլոր օբյեկտների հետ կապված բոլոր սպառողներին խոստանում ենք, որ էներգետիկ ճգնաժամ Հայաստանում երբեք չի լինի։